Հլը մի տեսեք, մարտի 22-ն ա, էս ինչ սիրուն, ընտիր ձյուն ա եկել։ Ձյունը գալիս է դանդաղ, ձյունը իր երգն է երգում, ձյունը իր հեքիաթն է պատմում, արծաթե թիթեռնիկներ։ Գնացինք, ես մի 10 րոպե աստեղ եմ, էլ չեմ ուզում։ Առաջ գնանք, սկսենք օրվա վլոգը։ Այսօր մարտի 22-ն ա։ Ես իմ այն սիրուն պուպուշ դեղին բլուզը փոխել եմ, հագել եմ էս մեկը ու շատ ուրախացել եմ։ Ճիշտ ա, կշեռքս այսօր ինձ մի քիչ ջղայնացրեց, ցույց տվեց, որ իբր ես մի քիչ հետ եմ եկել, բայց էս շորս որ նայեցի, հեչ չէի ասի, որ հետ եմ եկել։ Հիշում եք իմ էս բլուզը, որ ես հագել էի։ Համի դե նայեք։ Նիկային ասում եմ, աչքիս էլի եմ նիհարել, ասում է, հա, որ, ասում եմ, դե կամ շորս ա ձգվել, ասում է, կարող ա շորն ա ձգվել, ասում եմ, դե եսին։ Բայց հետո մի հատ նայեք։ Բա սա իմ հագին։ Սենց էր, հələ։ Տեսաք։ Չգիտեմ, հույս ունեմ, թե նիհարել եմ։ Այսօր ուրեմն ջուր չունեինք, լույս չունեինք, շատ նեղվել էի, շատ, չափից շատ, որովհետև լույսը որ չի լինում, մաքրությունդ չես կարող չէ անես։ Մի խոսքով, այսօր ուզում եմ մազերս ներկածլնեմ, բայց երեկ սաղ օրը լույսը որ չկար, դե տան գործ, հեռախոսի մաքրություն եմ արել, շատ նկարներ եմ ջնջել, հիշողությունն եմ բացել ու երեխեք, մեղքս ինչ թաքցնեմ, այն որ սենց տնավարի, հայավարի լեզվով ասեմ, էլ այն որ քսված, դզված նկարներս տեսա, հնենց հավեսս բերեց, որ օպա, ես չեմ հիշում, բա սրա մեջ չկա, բա այն մի կրեմս, նենց հավեսս բերեց, ժողովուրդ, որ կրեմս պրծավ, մնաց մի հատ ինձ ուրեմն, էլ չունեմ, հավեսս բերեց, որ ես այսօր մի քիչ ինձանով զբաղվեմ ու եկեք հենց դա էլ ձեր հետ միասին անեմ, հենց լույսերը տեսել եմ, մի խոսքով մի քիչ գործ-մործ մազերս թողեցի, հետո որ ներկեմ ու նոր լվամ, որից հետո դեմքիս խոնավեցնողը քսել եմ ու ասեցի մի հատ, այ ես պուպուշությանը քսեմ, սիրունանամ, հետո անցնեմ իմ վլոգներին, առօրյա, ինչ եմ անում, ոնց եմ անում, ուր ենք գնում, ուրեմն ամսի 20-ից սկսած ձյուն ա գալիս, ամսի 20-ի օրը մի 40 սանտիմետր հաստատ ձյուն եկավ մեր Լոռիում, բայց հաջորդ օրը հալվեց։ Ախ, կարոտել էի, գիտեք չէ, այս կրեմ քսելուն, ինչքան ինչ Նիկան եկել ա, բարձ թողի ա, ինձանով զբաղվել է, ասի, այսօր քանի որ տրամադրությունս տեղն ա, ահա, մի հատ սենց սիրունանանք էլ ավելի ու գնանք մեր գործերով։ Օրոք էս լույս չենք ունեցել, չեմ ուզում, այնտեղ առանձին նկարահանել եմ, էլ չեմ կրկնվում, չեմ էլ ուզում ոչ մեկին քննադատեմ, որովհետև ես համ իմ քաղաքն եմ շատ սիրում, համ էլ իմ համաքաղաքացիներին, համ էլ եթե իրանց փոխարենը մենք կլինենք, ախր կլինի տենց մի հիմնարկություն, հազար տեղ վթար ու դե արի ու հասցրու։ Նիկա, դու չայ խմիր։ Կարող է իրար հետ կոֆե խմենք, թե չես ուզում։ Հա՞։ Կարելի է, ջան, ինչ լավ ա, որ կարելի է։ Մի հատ կրեմով ձեռս լվամ։ Ջրի ձենը չեք սիրում։ Քննադատում եք, որ թութակներին բերի տուն, սկսիկ ավելորդ խոսալ, թութակի ձենը հնարավոր չի, ես չեմ, չեմ, չի։ Հետո սկսիկ էլի նորից ավելորդ գրառումներ, լուրջը թութակի ձենը, քան ջրի ձենը։ Ես զարմանում եմ, դուք ջուր չեք օգտագործում, մանավանդ եթե ես առօրյաս եմ նկարում, բայց եկեք չզարմանամ, որովհետև մենք մարդիկս տարբեր ենք ու քանի որ ձեզ շատ եմ սիրում, չեմ ուզում, որ ձեզ նեղացրած լինեմ, ուզում եմ ձեր սրտով լինի, այն որտեղ որ ջրի ձեն եք լսում, մատի մի շարժում ա, մի պուճուր առաջ տվեք ու գնացեք, որովհետև շատ-շատ մարդիկ էլ ասում են, որ ջրի ձենը լսում ենք, հիշում ենք մեր Ստեփանավանի անուշ ջուրը, դու մեզ շատ ես մոտիվացնում, հետ կանչում դեպի մեր քաղաք, այս տենց բաներ էլ են ասում, սիրելիներ ջան։ Առավոտ ես ու մաման ենք կոֆե խմել, Նիկան առավոտից էլ ցանցից եկել էին, ինքն էլ դե գնացել էր, նայում էր, սենց բան էր, մի խոսքով ամուսնյակիս հետ կոֆե չեմ խմել, ձեր հետ էլ չեմ խմել, մի էս մի անգամ ամուսնյակիս հետ կխմեմ, հաջորդն էլ երևի թե ձեր ու կսահմանափակեմ։ Էս լա էս։ Ուրեմն երեկվա լույս չլինելը վախում էի, որ սառնանից վնաս տա, մառազիլկա կոչվածին, սառցախցիկ, հա, որովհետև շատ պոլուֆաբրիկատներ ունեի ու մտածում էի, որ վնաս կտա, բայց փառք Աստծու, պատկերացնում եք, օրուկես լույս չլինի, օրինակ կոտլետներս չհալվեն, պիլմեն կար, ռոզա տոլմա կար, փառք, փառք Աստծու, ոչ մի բան չեն եղել դրանք։ Անհնար է ջուր բացես ու ջուր չխմես։ Ու հիմա էլ ավելի եմ։ Ես էլ ասի դե սպասի, օրուկեսա լույս չունենք, ոնց լինի, չլինի, հաստատ այն ինչ որ ուզում էի հանեմ, մառազիլկես սարտիրովկա անեմ, կոպիտ ասած։ Չէ, չէ, Ալեքս, դեռ չէ։ Էն ա, հմի իստը վախտն ա ու կհիշեք դեռ նոր տարուն ես երկու հնդկահավ ունեի ու գիտեի, Նիկան նոր տարուն էր ուզում գա, էն էլ Ալեքսս ասավ, պապա, ես ուզում եմ իմ ծնունդի խորովածը դու անես, ու տենց փոխեցինք, ինքը եկավ Ալեքսիս ծնունդին, մի խոսքով, ես մի հնդկահավը թողել էի, չէ, չէ, Ալեքս, արի սրանք տեղը դիր, մի հնդկահավը թողել էի, առաջ ջան, ու քանի որ օրուկես էլ լույս չկար, ասի, քանի գոնե այն սառած վիճակից մի առես էլ բալես, մի քիչ դեստեն ա եղել, արի հանենք ու այս հնդկահավի հախիցը գանք։ Հիմա հնդկահավ եմ հանել, նայեք, ես իմ պլաններն ունեմ, էդ խի հանեցի, էլ մի դուռը բացի, կողքի դուռը բացի, էս մեկը բացի, Տեհմիդի տեղը փոխել եմ, ասիչ։ Միայն մյուս ամաններն էլ իրա տեղը դի։ Այ դրա համար երեխեք, նայեք, Ալեքսս, ինքը իրա ձևերով, ես շկաֆն ձևափոխություն եմ արել, ու մեկ-մեկ ձեր երեխեքին ձեր հետ գործի դրեք, որ իրանք այդ տան փոփոխություններից տեղեկացված լինեն։ Մի հո ես կարա ամանները տեղը դնեի, բայց թե չէ, թող ինքն էլ մասնակից լինի տան գործերն։ Վաղը մյուս օրն էլ իրա կնգան կօգնի ու չեն ասի, արա ղզիկ ես, ղզիկի հարցը չի, դա մարդու հասկացողության հարց է, որ ես կուզեմ իմ տղեն իրա կնոջը օգնած լինի, որովհետև դա շատ ճիշտ բան է ու լավ բան է։ Ահա, էս, էսպես։ Հիմա ստեղ է, չէ, ասեմ, ես իմ պլանն ունեմ, մի կան իրա, ես հանեցի հնդկահավը, այսօր մի հատ համով սալատ էլ եմ ուզում սարքեմ, էս մի կան էլ հանեց, այ ես ասավ այդ խոզի միս էինք առել, կողերը, եկել ա հովան։ Հա, գիտես։ Բա ո՞նց իմացար։ Ես նկարում էի, որ եկավ։ Լսվում ա, Ալինա։ Հա, լսվում ա։ Մեզ հետևում են։ Այ ամուսնյակիս էլ ա էս գույները սազում։ Տաքացած, չէ՞։ Խեղճ առավոտից սառել էր։ Ես էլ խանութ։ Գիտեք ոնց ա քեֆս գալի։ Ձյունը շատ կլինի, բալա։ Գիտեք ինչն ա քեֆս բերում, որ Նիկան վերակենում, ասում ա գնում եմ խանութ, ու ինձ հարցնում ա, ասում ա ինչ բերեմ, վայ, խելքից ծերը գնում ա։ Մի էլ ասում ա, վայ, մամա ջան։ Էլ ինչ մամա ջան, էս թելեֆոնից հանեմ, թե սենց թողամ։ Սա հայ հետ եկած ա։ Թողտեն չես կարա, չէ։ Չէ։ Հա։ Դե ոնց գիտես, Ազիզ ջան, ասում եք, էլի տան տղամարդը սենց դիլնի։ Էս օղին երևի մի 3-4 օրա նվեր ենք ստացել, տնական օղի ա։ Սենց էն կան, չէ, որ նստում են ու չարաշահում, ում ա պետք դա, չեմ սիրում։ Ու շնորհակալ եմ Աստծուց, որ իմ ամուսինը էդ ձևի չի։ Բայց թե մի կողմից է նայում ես, კი կանայք եկան, որ լցնում են, խմում։ Ես մի կում անեմ, էդ կումից անգամ հոտից կհարփեմ։ Էն է տնական, էն անգամ չեմ հիշում ով էր գրել, ասում ա, որ էդ արաղից մի կում անեիր, կդզվեիր։ Ես էլ մի կում անեմ։ Վայ, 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 վայ։ Ես էլ մի կում անեմ։ Ոչ։ Ինչի։ Երեխաներին արգելվում ա, տեսաք, ով ա ուզում, ով ա ուզում, մի կում անի։ Ուղղակի չեն գնալու, չէ։ Չէ, չէ, չէ։ Կամ կակաո։ Եկեք իրար հետ մեր կոֆեն եփենք, հետո ես նախորդ նկարածս տեղադրեմ, հետո վլոգներս մոնտաժեմ։ Հա։ Չէ, ախպերս։ Հետո ամուսնյակիս ուղարկեմ խանութ, ասեմ ինչ ա պետք, հետո մի հատ համով սալատ սարքեմ խոհանոցային իմ տեղը։ Վայ, վայ, քու սասինսկի։ Վայ, քու սասինսկի, Ալեքս ջան։ Ու սենց, բա, չէ, իրանը սասիսկին տիր, մի անորակ, որ հեչ պետք չի։ Ոչ էլ լավն ա, էն մենք որ առաջի օրն եկանք, Նիկա, այ որ եփեցինք էդ օրը, Նաստյայի տանը, այ դրա որակը շատ-շատ լավն էր։ Դե դա, հա, պարզ ա։ Էս էլ բարձր եմ ասում Նաստյայի տանը, քանի որ ինձ ասում են, ինչ ան ինքնասեր ես, մարդը տնտեղ տուն տեղ, ասում եմ, բա մենակ տուն տեղ։ Ասում եմ, բա մենակ։ Ահա, ոնց ասիր, լա նորից ասա։ Ասում է, ձեր մարդը չունի, եթե չունի, ամոթ ձեզ։ Այ տենց բան է։ Կարևորը, հա, կարևորը տունը տուն ա մնում, դրսի տունն է, դրսի տուն։ Այդքան բան, անինքնասիրության հարց չկա, ընտանիքը պինդ պահելու խնդիր կա։ Այդքան մի բան։ Հա։ Վայ, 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 վայ։ Մեկը ասես չեն հավատալու, ես ասում եմ, հա, գիտեմ, գիտեմ, փառք Աստծու, այս տարիքը նոր ինձ մեկը, ես գիտեմ դու ով ես, ես տենում եմ քու վերաբերմունքը հանդեպ մեզ ու վсё, մնացածն էլ պատը համ դրսից առնում, համ ներսից։ Ամենատաք պատը ներսի պատն առնում, ոչ թե դրսի։ Ասեք, որ կա տենց բան։ Միևնույնն է, ես չեմ հանձնվում։ Այդքան բան։ Ինչ է անում, կոֆե։ Հա, մի հատ կոֆե խմենք, տեսակ ուր հասանք։ Շատերի տեն հետաքրքրող հարցի պատասխանը տվեցի։ Լսեցիք վերջապես։ Մնաց գործի թեման է մի հատ քննարկենք ու պրծնենք, ինչ ես աշխատում, մինիստրությունը, թե ախրանայում։ Յո, կարգին առաջ խաղացում։ Կոֆե ես ուզում, թե ինչ, դա նորից ասա։ Կոֆե։ Ասում է, մամա ջան, եթե սուրճ չէ, ռոյալի բու։ Հա, եմ ուզում կոֆե, Վայ, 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 վայ։ Ինձ հետ ես խմում։ Վայ, վայ, վայ։ Վայ, թշերդ կծեմ ուտեմ։ Էս թշերդ կծեմ ու չայ խմեմ։ Կոֆե դիր խմեմ էլի։ Ես արա, հա։ Դու կակաո կխմես, ախպեր։ Ես կոֆե եմ ուզում, կոֆե դիր։ Լավ, էլի։ Չէ, ես կոֆե եմ ուզում, ինձ կոֆե դիր։ Լավ, էլի, բոքոնյա։ Չէ, ես կոֆե եմ ուզում, լուրջ եմ ասում։ Կոֆես, կոֆես, կոֆես։ Մամա, ես գիտեմ։ Վայ, ես ինչքան եմ ուրախացել լույսից ու այս պահի համար գժվում եմ։ Մամա, այս պաշտպանները իրանք Եգիպտոս չեն գնում։ Գնում են, մեզ էլ են հրավիրում։ Ասում են, արի գնանք Եգիպտոս։ Այ Մարինեն ասում էր, արի գնանք Եգիպտոս։ Բայց պապան ասավ, ոչ մի Եգիպտոս։ Մենք էլ ասինք, Մարին ջան, շատ ներող, բայց մեր պապան չի թողում, ոչ մի Եգիպտոս։ Դու մենակ գնա։ Այ այդ ձևի բաժանորդներ էլ ունենք, բարեկամներ։ Մի խոսքով, գնացինք։ Ուրեմն ես գործերս վերջացրել եմ, այս պարոնի սիրտը տեղն ա անգել, վերջը ինտերնետը տժժցնեմ, սենց ասեմ։ Ու ոնց եմ սիրում այս պահը, ամուսնյակիս ուղարկել եմ խանութ, դե ինքն ասում ա, մնա տանը, էս այն ա, թութակներին ծածկել ենք։ Մի դուրս գա տանից կմրսես, սենց բաներ դուրս գալիս ա, որ տենց դողդողում ա վրես, հա, մի քիչ փոփոլիկան ամ, էլի։ Ու ախր այսօր աղնել աչքովս կանգնում ու ներվերս խառնվում, գնացել էր մեր փուռ հացի, լավաշի, ես հաց ընդհանրապես չեմ ուտում, էլ արդեն հեչ պետքս էլ չի, ու մի լավաշն էլ 2 օր, երբեմն 3 օր, այ հետաքրքիր արդյունքի եմ հասել, ասել էի, ասում ա, ինչ բերեմ, խելքից ծերը գնում ա, որ հարցնում, ասում ա, ինչ բերեմ, ասել էի, սմետան, մի հատ սենց սմետան ա բերել, այդ թթված էր չասեմ, այս պահին այդ միտքս եկավ, տենց ասեցի, ու ասում ա, այ Աննա, ոչ հաց կար, ոչ լավաշ, ասում եմ, այ Նիկա ջան, դե բա բնական ա, լույս չկա, մարդիկ, բա ոնց թխեն հաց ու լավաշ, ըտենց, հմի այնտեղ մակարոնով փլավ եմ սարքում, իմ պարոնի պատվերն էր դա, մեկ էլ, դե փլավը հո դատարկ չես դնի, չէ՞։ Ասեցի, էն օվկիանոսից, էն կողմից եկած, եգիպտացորեն ունեմ։ Մի հատ բացեցի։ Ահա, մի հատ բացեցի ու քամեմ սենց, ոյ, այնքան էլ լավն ա տեսքը, այնքան էլ համով ա։ Մի ասելու եք, ինչի, ստեղ չկա, այն որոշներն ասելու են, այ չտես, բայց ես այդ բաներին ուշադրություն չեմ դարձնում։ Էս էլ բարձրացնում եմ զուտ նրա համար, որ տենաք իմ հեչ վեճը չի։ Ահա, մի հատ էլ սովորական ջուրը գրով թողում։ Իզուր ձերասերն ա մնում։ Մեկ անգամ ինքարից ոչինչ չի տարել, որ ձերասելը ինձնից ինչ-որ թե մի բան տանի։ Ահա, հենց իրա վրա էլ սենց տնավարի, այ սենց եմ անում, վրան եմ դնում։ Սենց քորերից ինձ չեմ գցում, չեմ ասում հատուկ ափսե բերեմ, ձայնս չեմ փոխում, սովորական իմ հավեսով, իմ ձևերով, իմ վիդեոն եմ անում։ Ստեղ էլ էս բիբարներն ովքեր են սիրում, մենք շատ-շատ ենք սիրում։ Մի ժամանակ վախենում էի իրանց օգտագործեմ, մտածում էի, որ քիմիան շատ ա, էս ա, էն ա, բայց ժողովուրդ ավելի համով են, ավելի ընտիր են։ Ընտիրից ընտիր։ Էնպես որ դուխով ու հավեսով։ Այսենց բաներ։ Հələ դեռ Վանաձորից էի բերել, մեր մոտ սրանք լավ թանկ են։ Վանաձոր կարող եմ առնեմ 1000, 1100, ստեղ առնում ես 1500, 1800, ու սենց։ Ու տենց։ Հա ջան։ Ուզում ես թե կդամեն Հարությունյան է ոչ։ Չէ, տանը մի քանի կտոր կա, ձեզ հերիք չի, ինձ որ պետք չի։ Եփածս էլ փլավ ա, օրվա կեսին կլի կառնեմ։ Հա, տակ տակ։ Թարմը կլի։ Էլի մրսում ես։ Էս ա, էս էփի, մի հատ էլ հավես որ սալատ սարքեն։ Էդ ա էլի։ Ահա։ Տակ, տակ, տակ։ Կարող ա մի բաժակ չայ դնեմ, եթե մրսում ես։ Չէ, խմել եմ։ Այդպես։ Չասես, փիսոն եկավ, գող, գող գնաց։ Ինչ անեմ, հմ ես կուկուրուզի անունը ամերիկական դնեմ։ Նույն բանն ա, բայց սա ոնց որ մի քիչ համը ուրիշ ա, հետաքրքիր ա ոնց։ Քաղցր ա, որ Հա, սա մի քիչ քաղցրը շատ ա։ Առողջ սննդակարգում սա վնասակար ա, ժողովուրդ։ Առողջ սննդակարգ պահողները պետք ա սա չօգտագործեն։ Ինձ շատ եք հարցնում, դու որ պիցցա ես թխում ուտում ես։ Էս մարդը հազիվ մի ամսով տուն ա եկել։ Իր սիրած բաները բոլորը հերթով սարքում են, որ պիցցա թխեմ, առաջվա նման 2-3 կտոր չեմ ուտում, մի կտոր ուտում եմ ու վերջ։ Այդ նենց առնում։ Նենց էլ խախտումները ծերից ծեր են, շատ եմ խախտում անում, որովհետև Նիկան սիրում ա ուշ ուտել, ես ինձ սովորացրել էի 7-ից հետո ոչնչի ձեռ չտամ, իսկ մի լավ էլ տեղը տեղին խախտում առնում, բայց այդ ու գյուրա որ կանգնում եմ կշեռքին, տարբերությունը սարսափելի չի, բայց թե էլի կա տարբերություն, նենց չի չկա։ Մի խոսքով գնամ խոհանոցային էջ։ Հագել ենք, կապել ենք, հավաքվել ենք, դուրս գանք ընտանիքով մի քիչ ֆռֆռանք, թե չէ։ Որ նայենք Դիանը, գործը լավ չի։ Այս կուրտկես եմ հագել, զուտ կապիշոնիս խաթր, որ ավել անգամ զոնտիկ չբռնեմ։ Ստե սենց կանեմ ու ընտիր ա։ Այս սրանք եմ հագել։ Գնացեք դե։ Խալաթիներ։ Հələ մայթերս կի մաքրած չի, բայց դրան որ նայենք տանը նստելուց, զա, հələ էս գնաց, պապայի ձեռը բռնի, Ալեք ջան։ Գնացինք։ Ձյունը համ գալիս ա, համ հալվում ա։ Սիրում եմ, գիտեք չէ, էս կոշիկները։ Շատ սիրուն ա։ Ուղղակի նիստը այդքան հարմար չի։ Ոտքիս ցավի հետ չի լինում, որ սաղ օրը հագնեմ։ Էս էլ սենց ա։ Էս էլ սենց ա։ Գնացինք։ Հə՞։ Ինչ սիրուն ա։ Հեքիաթային ձմեռ Ստեփանավանի տարածքում։ Օպա։ Նայեք։ Էն իրանք հեռու տղա։ Մեր մշակույթի պալատը։ Էս էլ Եղևնի մեր։ Այս մայթը հեչ մաքուր չի։ Սղալու վտանգը շատ ա շատ։ Այ, սենց բաներ։ Գնում ենք։ Ահա, ուրեմն տեղը տեղին հավեսով ձմեռ ա անում։ Որոշեցինք դուրս գանք, ման գանք ընտանիքով հանդերձ։ Մեկ էլ տենց բան, ես իմ երբ լինի, ժողովուրդ, որովհետև օրերն են մոտենում, ուֆ է, ներվայնանում եմ, որ այդ թեմայով խոսում եմ, բայց թե դա կյանքի չարաբաստիկ օրենքներից մեկն էլ դա է, ինչ կարամ, ինչ անեմ։ Կյանքում ոչ առաջինն եմ, ոչ վերջինն եմ, ցավոք սրտի։ Էլի փառք Տիրոջը, որ մեզ չի մոռանում։ Չասեք, դու քեզ թերագնահատում ես, էս, էս անում եմ, էս անում։ Մի հատ կոֆե գնեմ, կոֆե խմենք, ու այսօրվա իմ կոֆեն հերիք ա։ Ուրեմն այդ ընթացքում շատ համով սալատ եմ սարքել, խոհանոցային էլ տեղադրել եմ, կարող եք նայել, ու դուրս եկանք, երկու գործ ունեինք, ձերի հետ էլ գնում արինք ու եկանք տուն։ Թեթև բաներ ես առնում, նայում ես 10,000-ից սկիզբը կա, վերջը չկա։ Սկիզբը, վերջը կա, սկիզբը թվում ա, թե ինչ ունեի, որ մի խոսքով Նիկան շատ սիրում ա էս մատնակաշերը թռի, ես հաց չեմ ուտում։ Շատ եք է հարցնում, բայց մոռանում եք, որ ես տանը մենակ չեմ, մամաս ա մեր տանը, ամուսինս ա մեր տանը։ Էս մեր նոր փուռ ունենք, այդտեղից լավաշ եմ առել, երկու գլուխ է սխտոր, տոպրակով սխտորս նետու։ Երեխեք, նենց փափլիկ ու լավ լավաշ ա, որ առանց ջրի Թեթև ու փափուկ լավ լավաշ է։ Բայց ես չեմ ուզում ուտեմ, համն է ինձ ընդամենը հետաքրքիր է, այսքանը 1000 դրամ։ Ուրեմն իմ պոլիշորերը սիրում եմ, որ սպիտակ վիլեդան լինի, սպիտակը չկար, սա եմ վերցրել, առաջի անգամն ա, որ սրանից եմ առել, էլի վիլեդա է, բայց չգիտեմ, լավն ա, թե չէ։ Արտադրված է Հայաստանում, հայկականն ա, սիրուն կարած։ Եկեք բացեմ, որովհետև իտո բացելու է։ Օպալա։ Էս են հատուկ քննադատ։ Վայ, հացի մոտ, պոլիշոր, թափթազա է։ Ասեմ իմանաք, սենց անցքով դվուխստառոնն ինձ թվում ա սա ավելի հարմար առնելու, չգիտեմ, վաճառողը ասավ հետք էլ չի թողում։ Տեսնենք, տեսնենք։ Էդ, էդ, էս կգնա ախպար տեղ։ Սիրուններիս ասեմ։ Ու լավաշ եմ առել, հաց, այս անձեռոցիկները շատ որակով են, մի քիչ թանկ են, բայց ատե լավն են, չեմ փոշմանում, տեղ ճիշտ են էլի ասում, թանկ էժան է չկա։ Իրանց այդ խտությունն ու շերտերի քանակը լավն ա դուրս գալիս ա։ Ստեղ երկու հատիկ բան ունենք, չեմ ուզում դեռ ձեզ ցույց տամ, առանձին տեսանյութ ա պահանջում էլի սա։ Իտո, կասեմ, մեկ էլ, էլ ինչ ունեմ, մի հատ սենց սիրուն պուկուշ տախտակ եմ առել իմ համար, խոհանոցային, սիրում եմ։ Փայտինն էլ եմ սիրում, պլաստմասինն էլ եմ սիրում, փայտինը դե ուրիշ ձևի լավն ա, մի կայս թաքուն եմ ուզում, էս կոֆեն խմեմ, դուք ասեք էն անգամ վաղ չգա բռնեցնի։ Հացի նման էլ չի ուզում, էդքի է, կոֆիս։ Մտան հիշում եք, կապուչինո առնել, մարդու կնիկ են։ Սիրուն բաժակներով խմեինք, ուֆ, էկտա, համեցեք։ Գիտեմ, իմ հետ սրճողները շատ-շատ եք, շատ ապրեք։ Սիրում եմ ձեր մարդ տեսակը, սա քիչ շատ։ Այս տախտակի դեղինն էլ կար, բայց էլ իմ սիրած դեղինը չէր, մի տեսակ դեղինը չձգեց։ Կարմիրն ասավ, Անայի, դե չկա, արի ինձ վերցրու ու տար քո տուն, քո տաքուկ խոհանոց։ Հələ, ալե, հոպ։ Սենց, հացը թող հովանա։ Մի ժամանակ կար, որ հացի հոտը քիթս էր ընկնում, ասում էի, վայ մայրիկ ջան, տես։ Մի արդեն սովորական երևույթ ա։ Սա իմ համար դառել ա կենսակերպ, ոչ թե ես ինչ-որ ժամանակով եմ, ոնց ասեմ, թարգը տվել, հա, չէ։ Ապրելու ենք առանց հաց ուտելու։ Փոխարենը լավաշ, էն էլ չափի մեջ։ Այնտեղ խորովածի գործ ունենք, դրա համար եմ շատ վերցրել։ Դե գիտեք, խորովածն այն բանն ա, որ մենակ չես ուտում։ Միշտ ցուրեր ես ունենում, վաղուց կարոտել եմ։ Սիրուն Ալեքս, նասկիներդ տար գցի մեքենան, կոշիկներդ դի տեղը, բոքոնես։ Ուխայ։ Իմ էս անկյունակի համար գժվում եմ։ Հա, ով էր ասում, Անահիտ ջան, շատ ես քեզ տվել կենցաղին, անձնականիդ համար, ժողովուրդ, իմն էլ էս ա, պետք ա գտնես էն ձևի տարբերակ, որ քեզ ապրացնի, իսկ եթե ես խրվեմ անձնականիս մեջ, իրոք կգժվեմ, իսկ ես դեռ ապրել եմ ուզում, հասկանում եք։ Ուշացած վլոգներս եմ տեղադրել, հələ տենամ ով ա ինչ ասել։ Ոյ, Լուսինե Սարգսյան ջան, ինչքան վախտեր չկայր, ինչ լավ ա, որ գրել ես։ Հա, ախ, ինչ հավեսով եք գրել, ասում ա, անենքան են պատկերները չպոկեցիք, ձյուն եկավ, ես գիտեի, այ հմի պոկել եմ, երեկվա։ Էդ, այ, վայ, սպանեցիք, քո ինչ գործ, շողիկ ես, էտով ես։ Ուֆ, ինչ լավ էլ ինձ պաշտպանում եք։ Իֆ, դուրս եկավ։ Էլ ինչ շարունակեմ, ես ձեր ցավը տանեմ։ Ոնց եք ընկել իմ բլուզի հետևից։ Ահա։ Ձեր ինչ գործ, ես իմ բլուզը տանը կհագնեմ, դռանը կհագնեմ, կճղեմ, ինչ կանեմ, վրեն ասեղնագործել կտամ, կճմրթեմ, թե կիսաներկած ախր ձեր ինչ գործ, ով ա ձեզ այդքան թույլ տվել, էլի, իմաստը, իմաստը, ահա, էս էլ էսպես նա։ Ու как раз երեկ եթերում ինձ հարցնում էին, երեկ էր, առաջի օրն էր, որ մարդիկ քո փոխարեն պատասխանում են, դու դրանց ոնց ես ընդունում, շատ նորմալ, որովհետև մարդիկ նկատում են, ես ով եմ, այո, մարդը կարա մի անգամ թեր երևա, մի անգամ սենց սպիտակ մազերով երևա, ինչա իրավունք չկա։ Իրավունք չկա սպիտակ մազերով եթեր դուրս գալու, ես էլ էսպիսին եմ։ Էսա որ շատանա, թողալու եմ լրիվ սպիտակի, ինչ, ուրեմն բոյկոտելու եք, այ քեզ բան, էս ուր ենք հասնում, ժողովուրդ, ամոթ ա, բռնացրեց ինձ նորից Նիկան։ Հովոյին հարցրու կա։ Գնացել են։ Երևի տարել են եղել։ Հա, դե տեսել են, պետք չի։ Պարզ ա։ Այդքան բան։ Հիմա մի հատ հավեսով սուրճ խմենք, հետո պատուհանս մաքրելու եմ, վերջապես հանել եմ այդ բաները։ Հետո նայեմ, տեսնեմ, էն մսերը ինչ վիճակում են։ Ու անցնելու ենք մեր առօրյա գործերին։ Ալեքս, տար կոշիկներդ տեղը դիր, էլ չեմ ասելու։ Դե շուտ արա։ Համացանցում էլ ա քանի հատ վիդեոներ աչքովս ընկավ, լոռվա ձյունը դառել ա էս ամսվա տրենդային հոլովակներից մեկը։ Իրոք ամենաշատը մեր մոտ ա եկել։ Ամենաշատը։ Բայց լավ ա, գոնե վախտին եկավ, էլի, պատկերացնում եք, մի 10 օր էլ ուշ գար, ինչ կար չկար, կտար կփչացներ, ու ինչքան Աստծուն հակառակ բան կլիներ։ Ասա փոխել եմ, պապա։ Փոխել եմ, պապա։ Դե տարետ էլ մեքենան գցի։ Ման գալը լավ էր, բայց հավեսով էլ թրջվեցինք։ Բայց թե անընդհատ տանը մնալուց էլ, որ ասում եմ, զահլես գնում ա, այդ տարբերակն էլ կա։ Հիմա սուրճը խմեցի։ Գիտեմ իմ հետ դուք էլ եք սրճում։ Շնորհակալ եմ շատ, հաճելի ա շատ։ Որ իրոք հաճելի ա։ Մեծ գործերը արել ենք։ Հիմա ինչ ա մնում, մի հատ դուրս կամ դրսերով պտտվեմ։ Այնտեղ մի երկու գործ կա։ Երկրորդ հարկում էդ էլ առաջ գցեմ։ Ու Ջոն լավներ։ Ու տեսնեմ որտեղ ենք հանդիպում իրար։ Ու ինչ կտրվածքով, ինչ գործողությունով գնացի։ Սիրելիներ ջան, մեր շինարարության երևի թե 5-րդ օրն ա, 2 օր չենք աշխատել, որովհետև եղանակային պայմանները թույլ չի տվել, որ վարպետները գան, աշխատեն, գիտեք, մարտի 20, 21, այսօր էլ 22-ն ա, հոլովակը երբ կտեղադրեմ, չգիտեմ, բայց 20-ին ու 21-ին չեն աշխատել, 22-ին եկել են, աշխատել են, մենք մարդուկին խանութ ենք գնացել, հետո այս կոլերներից ենք ընտրել, մեր ննջարանի գույնը, ուզում ենք, որ սլանովի կոշտի մի քիչ բաց տեսակ լինի, լատեքսը դեռ չենք առել, քանի որ էսա եկեք գնանք տենանք, որտեղ ենք հասել, ինչ ենք արել, այս թյունը շատ մեր պլանները փոխեց, կիսատ թողեց, հետ գցեց, հա, հələ առաջ օրը 40 սանտի ձյուն եկավ, հալվեց, երեկ էլ եկավ, այսօր էլ ա գալիս, այսօր ամսի 22-ն ա, եկեք բարձրանանք, ոնց հասկացել եմ, վարպետները այնտեղ պլիտա ունենք, այդ միացրել են ու իրանց գործը արել, իսկ սա վсё, սրա գործը հետ ընկավ, ուրիշ ձև չի կարա լինի։ Ահա։ Նայել ես ինչ են արել։ Ինչ են արել, հա։ Հա։ Հա, նկար են։ Հա։ Արի, բա այս պլիտ են, այնիկը։ Այդ պլիտ են միացրած ա մնում։ Մեր տունը։ Ես եկա տեսա միացրած էր։ Դե մի անջատել են։ Հա, անջատել են։ Այ սենց սիրուն ուղջան։ Ուղիղ տեսք ունի։ Հա։ Հա։ Այն, էս պատը вообще են տիրել, չէ՞։ Էս մեր դեմի պատը։ Չէ՞։ Արդեն մի քիչ լավ է, դե տոկով, չէ՞։ Ահա։ Ես անհամբեր սպասում եմ վերջին, որովհետև էլի։ Այս կողքերը կառնեզներ ենք կպցնելու, չեմ հիշում նկարել եմ, ցույց եմ տվել, թե չէ, գնամ էդ էլ նկարեմ, այնքան խառն եմ բերել։ Ստեղից հետ սաղ, ես Հովային հարցրի, ասա դռան մոտ դրած ա։ Այստեղ կար տենց, այստեղ։ Դե տեղ չկա։ Դե տարել են, էլի մտածել են, օգտագործել ես։ Դե մենք տեղ գնացի։ Պետք էր սկզբից էդ անել։ Այս ենք առել, ահա, էս էլ դու ես վերև բարձրացրել։ Հա, ինչ եմ արել, ոտնատակ նախ տեղի, երկրորդին Հրես, այս սրանցից ենք առել։ Հեսա։ Եվ նա ոնց տես որ բերինի, դրա հետ կգա, էլի մի քիչ կպա։ Դե ինչ գույններ կենք, Նիկա։ Այդ գույն ծյուլեր եմ ուզում, որ արևը սենյակ մտնի, ինքը նենց էլ բանա, ծմակոտ ա, էլի թե խի ա տենց, ես զարմանում եմ։ Այսենց չափել են իրանք, 8 հատիկ ա, լա իմ խառը զալ իմ կյանքը, իմ տունը սենց խառը կլներ, Տեր Աստված։ Վարդերս։ Հա, Ալեքսի դուրն է չի եկել։ Այսօրվանից էլ եմ գոհ, փառք Աստծու։ Աստված առաջ, որ սրանք է սարքենք, ինչքան լավը կլինի, բայց համբերել ա պետք, ասաց Նիկային դրա վախտը չի, դրա համար թվեր ա պետք, աշխատել ա պետք, հավաքել ա պետք։ Ստեղ էս ես, ստեղ էլ ա գործանում ամուսինս, մահճակալն ա ձևափոխում, մի խոսքով։ Սիրուններիս ասեմ, ուրեմն գործը եռում ա, այստեղ ինչ եմ արել ես, ինչ ենք արել մենք, կոֆես թաքուն խմելուց հետո, ինչ կանի Անահիտը։ Ինչ է թե այսօրի հարցերն եմ սարքավորում, պարզամ, հետո ինչ ա արել Անահիտի ամուսինը, քանի որ մարդուկին երբեք պարապ չենք մնալ, հավեսով գործի մեջ ենք, միշտ, միշտ, այ ես ընտիր, հատ ընտիր, հայավարի, սենց մսեր ա կտրտել, տեսակավորել ենք, այս պահին ինչ եփել այսօրի հարցերն եմ լուծում, այս սրանք էլ պետք ա մարինացնենք, այս կողմ, այն կողմ, մի խոսքով, գիտեք էլի, ստեղ են ասում, կնոջ գործը երբեք ու երբեք չի հատնում, սկիզբը ունի, վերջը հեչ չունի, ասում էի, չէ, երկրորդ հարկը մեր գործ ունենք, գնացինք մի քիչ էլ այնտեղ գործ արեցինք, հիմի, գիտեք, էլի եմ ուզում գործի դնեմ Նիկայի, բայց որ մեղքս ինչ թաքցնեմ, մեղքս գալիս ա, որովհետև շատ շատ ա գործը, այս գործը իրոք չի հատնում, չունի, այդ վերջը չունի։ Հիմա ասելու եք, հիմի ինչ գործի ես դնում այդ մարդուն, էսա ասեմ, հլա տեսեք, ճիշտ եմ ասում, թե չէ։ Մի րոպե, էսա ասեմ, հանու չեմ, դուք կգրեք, կտենամ, ճիշտ եմ մտածում, թե չէ։ Օպպա, ավեսով, էս շորս լավ պարզաջրեցի, մի հատ նկուղ եմ գնացել, եկեք ու էս համովությունի դե դիմադրեք, ջիջիլ չեմ գցում, այսօր առաջի անգամ, էսա մի ամիս ա իմ պարոնը տանն ա, ասում եմ արի գնանք, լա տես էլի սիրտդ ինչ ա ուզում, ինչ բերենք, առաջինը էս աջիկեն ուզեց, ու զադանիա տվեց, որ սրանով իմ համար պատլիվ սարքի, ես էլ սարքում եմ, էդ գործին եմ, եկեք իրար հետ անենք, որ չասեք Անահիտ ցույց չես տալիս, էս կամպոտը իրա համար մեկ սիրելի կամպոտն ա, էն խոշոր ընտիր դամբուլի կամպոտն ա, դեռ չեմ բացում, որովհետև դեղցից մի քիչ էլ կա, իրա ուզելով եմ բերել, դեղցն էլ ա շատ հավանել, ասավ դեղց եմ ուզում, դե որ ասում ես, ինձ էլ ինչ ա մնում բերել։ Так, սրանք ստեղ թող լինի, սրանք էլ ստեղ, Այս ճաշի բերանն էլ փակեմ, մի հատ սրան նորից լվանամ ու ասեմ, հա, էն ինչ էի ուզում, հլա տեսեք, ճիշտ եմ, թե չէ։ Եկեք իրար հետ քննարկենք, սիրուններս։ Այսպես։ Ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ հասնել Հիսուս Քրիստոսին։ Ձեռքերս էլ չորացնեմ ու ասեմ, ինչ կա, չկա։ Ուրեմն, սեփական տան ինչն ա վատ, միտեղ սարքում ես, միտեղ փլվում ա։ Էս խոհանոցի էս կաֆելը ինձ որ մնա վաղուց կփոխեմ, բայց մինչև սրան ուրիշ շատ գործեր ունեմ։ Գիտեմ, էն նորա ոչ բաներ կա, որ կարամ առնեմ, բերեմ իրանց վրա կպցնեմ, բայց էդ էլ չեմ ուզում։ Իսկ որ ստեղ իրոք վերջնական սկսեմ ռեմոնտ, շատ բաներ եմ ուզում, դրա համար հլա որ սպասում եմ։ Չեմ անում ոչ մի բան, որ կիսատ պռատ չլինի, իդեալ լինի։ Ու այս տախտակս որ առել եմ, այս մասը հեչ դուրս չի գալի։ Ասում եմ իմ պարոնին, խնդրեմ, մի մխի ու ստեղ կախեմ։ Վատ կլինի, ինչ կարծիքի եք։ Հələ ասեք տենամ։ Կսպասեմ ձեր ասելուն։ Այսքան բան, մի ինչ եմ անում։ Գրեչկա հանեմ։ Մոռացել եմ ինչ եմ անում։ Իրոք ճիշտ եմ ասում, մտքերս թռել ա, որովհետև շատ ուրիշ գործողությունների մեջ եմ, որ միտքս էլ ա տանում, փողս էլ, ժամանակս էլ, սաղ տանում ա։ Այ էդ ա։ MMDS-ի Անուշիս ուղարկած ամանը դարձրել եմ այնքան հարմար ա հսկածավարի համար։ Շատ-շատ հարմար ա։ Այն երգը հիշում եք, որ ասում էր՝ հարմար ենք, հարմար ենք, երջան ենք իրար։ Հարմար ենք, հարմար ենք և սիրենք իրար։ Так, էս նա էս։ Սա շատ պիտի լվացվի։ Եկեք ձեզ չներվայնացնեմ, առանձին կլվամ։ Գրեչկա եմ եփում ու ես խոստովանեմ, սենց յուղակոլոր միս իրանորեն չեմ սիրում։ Իմ գնումներից դուք նկատած կլինեք, որ տենց ես յուղակոլորը չեմ սիրում, բայց թե մարդը աշխատում ա, ամենքս մեր ցանկությունը ունենք, ինքը ուզեց այդ ձևի միս, դե որ ուզել ես, լավ ես արել։ Ես իմ գրեչկեն, դու էլ քո յուղոտ խոզի միսը, հա, սենց կես կատակով, կես լրջով ասեմ։ Անցնենք առաջ։ Բացում եմ աջիկան։ Voilà։ Հետո սոխ եմ մաքրելու։ Ու այսա հարցնեմ, տենամ էլ ինչ եմ անում։ Համեմ ուզեց, ես համեմ չեմ առել։ Ինքն էլ ասեց, ես կգնամ համեմի տեղ։ Սրա բերանը էսա մի հատ կսրբենք ու անցա գործերիս։ Ես էս եմ ուտելու։ Եկեք համով հաց ուտենք։ Այս եմ սարքել։ Աղցան սա։ Ահա։ Բարի ախորժակ, եթե դուք էլ եք հաց ուտում, ամպոտն էլ լցնեմ։ Բա, օհո։ Դեռ ունենք սրան։ Դու ուզում ես կամպոտ, Ալեքս։ Հա։ Համովություն։ Համեցեք։ Միանգամից հավեսով բաժակների մեջ եմ լցնում։ Կամ ասում է շատ ավելորդ բաներ մի դիր, քիչ չարչարվի, տենց հավես բաներ։